մեզ նկարել։ Օ, բայց սա spaceship-ա, չէ՞, դիեզերանավա, որ space-ա գնում, դիեզերք, ոչ թե ինքնաթիռ։ Ինքնաթիռը երկրից երկիր է գնում, բայց սա գնում է space, չէ՞։ Ուրեմն այս նավը կոչվում է դիեզերանավ, դիեզերա գնաց նավ, գնում է դիեզերք։ Լավ, շատ լավ ես նկարել, 5 տարեկան է, տեսեք, ես դիեզերք գնացող նավ է նկարել։ Լավ, հետո այսա։ Welcome to Happy Town, կոչվում է նկարը։ Ում է նվիրված։ Իմ օրիորդին նվիրում եմ, որովհետև։ Որ օրիորդին։ Իմ անգլերենի օրիորդը։ Հա, դասատուն քո հասկացա։ Եվ որովհետև ի՞նչ։ Հիվանդա եւ դեբրոցից դուրս ա եւ շատ եմ կարոտում։ Վայ, ապրես։ Իսկ այս փոքրիկ թզուկը ով է, օրիորդը չի, չէ՞։ Բա ի՞նչ է օրիորդի նկարում հայտնվել այդ թզուկը։ Պստիկ տղա։ Պստիկ տղա, Ամպերի մեջ ա, իրա գլխի մեջ, և վազում ա ծառերի մոտ։ Օքեյ, ստիկ տղա։ Եվ արևային ակնոցներով արև, ապրես, ապրես Ջուլիա ջան։ Լավ, վերջինն էլ ցուցադրի ու վերջինը արդեն պետք է սա… Շատ սիրուն, այս մեկը շատ է դուրս գալիս, տես ինչ գեղեցիկ գույներ ես ընտրել։ Սա քանի տարեկան մեզ նկարը։ 4։ 4, ճիշտ։ Վաո։ Շատ լավ է ստացվել։ Եվ սա ո՞ր թռչունն է, գիտես։ Չեմ իմանում։ Բա որտեղից ես նկարել, միտեղ տեսել ես, չէ՞ որ նկարել ես։ Քափի ես արել։ Այո։ Քափի արել։ Ուրեմն ես քեզ ասեմ, անգլերեն գիտես այս թռչունի անունը։ Այո։ Ինչպես է։ Owl։ Good։ Հայերեն գիտես։ Ես ասեմ, երկու տառ է, բ եւ ու, բու։ Բու։ Հիշեցիր, բու ես նկարել դու։ Շատ մազալու թռչուն է։ Դե լավ, ապրես, հիմա մենք կպատասխանենք եւս մի բալիկի, հետո gymnastics։ Okay։ Այո։ Ալո։ Ալո։ Այո։ Բարև բալիկ։ Բարև։ Անունդ ի՞նչ է։ Սակո։ Սակո ջան, քանի տարեկան ես։ 10։ Բաս, սա քո իսկական անունը, ամբողջ անունը Սարգիս է, չէ՞։ Հա։ Իսկ ազգանունդ։ Ազգանունդ։ Բոյաջան։ Բոյաջան։ Վայ, շատ լավ անուն ազգանունն ունես, Սարգիս Բոյաջան։ Իսկ քեզ դպրոցում դասատուները ինչպես են ասում։ Սարգիս։ Սարգիս, հենց այդպես։ Լավ, դու ինչով ես սիրում զբաղվել, Սարգիս Բոյաջան։ Ֆուտբոլ եմ խաղում։ Գուդ։ Որտեղ։ Իշտոնյան Սապր Ակադեմի։ Ու, ինչ լավ է, ապրես։ Մենք մի քանի օրից մեզ մոտ ֆուտբոլիստներ են գալու։ Արարատ 73 խմբի ֆուտբոլիստները կնայես, հա, հարցազրույց եմ ունենալու։ Okay։ Նրանց հետ կզա։ Դու ես ուզում գաս։ Հա։ Ուզում ես գաս։ Հա։ Okay, ծրագրից հետո զանգի, ես քո համարը կգրեմ, կկանչեմ, կգաս կծանոթանաս։ Okay։ Okay։ All right։ Լավ, Սակո ջան, հիմա քեզ հարց եմ տալի։ 10 տարեկան ես դու, մտածեմ։ Այս հարցը կարծում եմ քո տարիքին համապատասխան է։ Ինչու աֆրիկյան կենթանիները չեն մրսում այն երկրների կենթանաբանական այգիներում, որտեղ ցուրտ ձմեռ է լինում։ Տես, նրանք սովոր են տաք եղանակին, բայց ցուրտ երկրներում երբեմն վանդակներում պահում են, չէ՞։ Ուրեմն, ինչու աֆրիկյան կենթանիները չեն մրսում այն երկրների կենթանաբանական այգիներում, որտեղ ցուրտ ձմեռ է լինում։ 3 տարբերակ։ Նրանք սովորում են ցրտին, նրանք ապրում են տաք բներում եւ վանդակներում, եւ երրորդ տարբերակ, նրանց տաք մուշտակներ են հագցնում։ Ինչ կասես այդ կապակցությամբ։ Ուրեմն կամ սովորում։ Ինչ։ Տարբերակները հիշեցիր, կամ սովորում են ցրտին, կամ նրանց բները եւ վանդակները տաքացվում են հատուկ, այսինքն տաք են, տաք են պահվում։ Եվ երրորդը նրանց մուշտակներ են հագցնում, գեղեցիկ տարբեր գույների մուշտակներով, կապիկներ, մուշտակներով, առյուծներ։ Սովորում են եղանակին։ Ոյ, գիտես, ճիշտ պատասխանը
ոչ թե նրանք սովորում են սրտին, չէ, նրանք չեն սովորում սրտին, ուղղակի նրանց բները եւ վանդակները տաք են պահվում, հատուկ պայմաններ են ստեղծվում, որպեսզի նրանք կարողանան ապրել։ Դա էլ ճիշտ պատասխանը, Սաքո ջան։ Բայց ոչինչ, Սաքո, ես քեզ ուզում եմ գիրք նվիրեմ, գիտես, եւ կարծեմ այս գիրքը, եթե չեմ սխալվում, կենթանիների մասին է, միրովե ես մոլորվել եմ, նվերները մի քիչ շատ են այստեղ։ Միրովե տեսնենք։ Չէ, ներողություն, սա կենթանիների մասին չէ, սա Children's Picture Atlas կոչվում է։ Դա ինչի մասին է։ Դու սիրում ես հնարել, հնարի խնդրում եմ, Ջուլիա։ Այսպես երեխաների մասին ինչ որ գիրք է։ Դե լավ, ինչև է։ Ծրագրից հետո կխոսենք, միգուցե գիրք կվերցնես, կամ միգուցե gift card կվերցնես, կամ միգուցե կվերցնես գեղեցիկ տղամարդու վերնաշապիկ, հա։ Ես ուզում եմ քեզ փոքրիկ նվեր տամ։ Ոչինչ, չէ։ Շատ մերսի։ Ծրագրից հետո կխոսենք, Սաքո ջան։ Okay. Okay, bye. Դե պատրաստ ես։ Այո։ Հիմա դե ցուցադրի ոնց ես գիմնաստիկա պարապում դու։ Okay. Ուշադիր նայում ենք։ Ու։ Լավ ես։ Այո։ Արեցի։ Ու ես նո մուսում տանցան։ Ու դես չեմ կարա տանցանեմ։ Ապրես։ Good job։ Դու պարապում ես գիմնաստիկա։ Դե մենակ։ Հիմա չէ, բայց պարապում։ Ուրիշին շարժում գիտես գիմնաստիկայից։ Կարող ես այդ ոտքերով, որ այսպես ինձ նստում են շպագատ, ինձ կարող ես տենց։ Հա, կարող ես։ Հետ նստի նա։ Ու, օ, շատ չեմ կարող գնա։ Բայց ստացվեց։ Ապրես։ Շատ լավ էր։ Հոգնեցիր ցավաց։ Այո։ Դե միգուցե նորից գնա սկսես պարապել, որտեվ ափսոս է, որ էլ չես պարապում, հա։ Okay, կմտածես։ Այո, որտեվ մարմինդ շատ լավ նա գեղեցիկ է ու ինձ թվում է համապատասխանում է գիմնաստիկային։ Լավ, հիմա երեխաներ, հիշում եք, չէ՞, ձեզ ինչ էի խոստացել։ Ուրեմն աշխարհում տարբեր երկրներում ապրում են ամենատարբեր գույների, չափսերի եւ բնավորության օձեր, կան թունավոր, կան շատ ընկերասեր, ընկերական լավ բարի օձեր, որոնց հետ կարելի խաղալ նույնիսկ։ Հիմա մենք կտեսնենք, թե որ օձերը ինչպես են իրենց պահում աշխարհի տարբեր երկրներում։ Խանութը առաջարկում է իտալական հագուստ կանանց եւ տղամարդկանց համար։ Մեր այսօրվա մանկական ծրագիրը շարունակվում է։ Մենք այստեղ տաղավարում մի քանի հոգով ենք, ես, Ջուլիան եւ Կարենչիկը։ Լավ, Լիոն, Ալեքսը, չգիտեմ ոնց ուզում եք, հայ, հելո։ Եվ հիմա խոսելու ենք Արայի հետ, կարծեմ Արան է։ Ծառերից է խմում, ընձուխտը ջուր չի խմում, կամ իջնում է ոտքերը, այսպես լայն դնում է, վիզը իջեցնում է։ Ծառի վրայից։ Ոչ, ընձուխտը երբ ծառավում է, ոտքերը լայն դնում է եւ գլուխը իջեցնում է ներքև, կամ ծնկի է իջնում։ Սա ճիշտ պատասխանն է։ Դե լավ, մնացի վրա հիմա կխոսենք։ Սիրելի բալիկներ, մեր ծրագիրը ավարտվեց, շատ շուտ անցավ, շնորհակալություն, որ այն դիտեցիք, շնորհակալություն, սիրելի Ջուլիա, շատ լավ այսօր դու մասնակցեցիր մեր ծրագրին, հետո կխոսենք, հա էլի։ Դե լավ, մենք դες հրաժեշտ ենք տալիս, լավ եղեք, ցտեսություն, այնտեղ նայում ենք եւ բայ ենք ասում, հա, 3-4